Հաց ենք թխում, շատ համով, հոտով, հնդկական հաց։ Շոք է, ոչ մեկ էս եղանակին հաց չի թխում, բայց երբ որ մարդու սիրտը հաց է ուզում, անկախ եղանակից թխում է։ Ինչ է պետք մեզ, ասեցի չէ հնդկական հաց ենք թխում, հնդկական նան հացն է, երևի սա նրանց լավաշն է, տափակ հացին ոնց են ասում, flat bread են ասում, հնդկական տափակ հաց ենք թխելու, ինչ է մեզ պետք, մածուն, ցանկալի է սենյակային ջերմաստիճանի լինի, եթե սենյակային ջերմաստիճանի չի, մեզ համել ջուր է պետք, ջուրը մի քիչ տաք բռնացրեք, որ ընդհանուր այդ հեղուկը գոլոտ ջերմաստիճանի լինի։ Ձիթապտղի յուղ է պետք, կարող եք ցանկացած յուղ օգտագործել, բուսական յուղ։ Մեղր է պետք, մեղր չեք սիրում կամ ինչ-որ ալերգիան է, շաքարավազ կարող եք օգտագործել։ Բաղադրատոմսի մեջ չափերը կգրեմ։ Աղ է պետք, ալյուր է պետք։ Կարծես այդքանը։ Ջուրը բերեմ։ Եվ սկզբից հավաքում եմ հեղուկները։ Մածունը, ջուրը, մեղրը։ Օ, մոռացել եմ, հա, բանա պետք ինչ անում եմ։ Խմորիչ չէ, դրոշ է պետք։ Ու ես հիմնականում օգտագործում եմ արագ լուծվող դրոշ, եթե մյուս տեսակի դրոշն եք օգտագործում, չոր դրոշ, պետք է նախ գոլ ջրի մեջ մի քիչ թողնել, որ հասունանա, ակտիվացնել, այսպես ասած, հա, ու դրոշ էր պետք։ Հիմա հենց ես նույն բաժակի մեջ ջուրը կլցնեմ, ու իմիջայլոց այս հացը չենք թխելու ջեռոցում, գազի վրա ենք պատրաստելու։ Շատ արագ պատրաստվող հաց է իմիջայլոց ու շատ համեղ է։ Սա արագ խառնում եմ մոտավորապես, մի բաժակ ջուր էր, 2/3 բաժակ մածուն ու բաժակից չափը անդադ մոռանում եմ նշել, որ բաժակից չափը 250 միլիլիտրն է։ Դա կլինի 150 միլիլիտր մածունը։ 2 ճաշի գթալ մեղր ենք լցնում։ Ես սովորաբար իմ հացերը թխում եմ աչքաչափով, սիրելով, հավեսով ու միշտ ստացվում է, բայց իհարկե բոլորը չէ, որ այդ ռիսկին գնում են, դրա համար բաղադրատոմսը շատ մանրամասը կգրեմ չափերով։ 2 ճաշի գթալել ձիթապտղի յուղ ենք լցնում և իհարկե մեր աղը մի քիչ հետո կլսեմ։ Սովորաբար ասում են, որ դրոժով խմորը, դրոժը ընդհանրապես աղի հետ չունի։ Խորհուրդ է տրվում, որ եթե հաց ես պատրաստում, հաց ես թխում, աղը մի քիչ հետո լցնել, նախ մի քիչ հունցել, հետո աղը ավելացնել, բայց ես ավելի շուտ կավելացնեմ, որ իմանալ չի լինի, շատ էլ լավ հաջող հաց է ստացվում։ Սա այսպես, հիմա ավելացնում եմ իմ ալյուրը, մի բաժակը կավելացնեմ, դրոժն էլ կավելացնեմ, մի հատ ուրիշ կթել վերցնեմ, սա լավ չի խառնի։ Հետո դրոժը կավելացնեմ, դրոժը 2 թեյ գթալ եմ լցնում դրոժը։ Սա մի վայրկյան այսպես կխառնեմ ու կսկսեմ ալյուրից մնացածը, մոտավորապես 4 բաժակին մոտ մի ալյուր է պետք, նայած էլի եմ ասում, թե ինչ յուղայնություն կլինի, ինչ էր անունը, մածունը, ալյուրի որակը ինչպիսին կլինի, դրանցից կախված շատ կոնկրետ չափ ալյուրի համար չեմ ասում, արդեն կհասկանաք, պետք է ստացվի չկփչող փափլիկ խմոր, այսօր մի քիչ գլուխս խառնա, այդպես օրեր են չի լինում, որ ուշ քնում ես, ուշ զարթնում ես, օրդ մի տեսակ դանդաղ է շարժվում, մտքերդ էլ հետ ընկած են, հիմա այսօր այդ օրերից է ներող։ Ալյուրս էլ ավելացրեցի, հիմա աղս էլ կավելացնեմ, մի ճաշի գթալ էլ աղ է, ես ծովային աղ եմ լցնում, հետո էլ մտածում եմ ուրիշ ինչ աղ է լինում, որ աղը ծովային աղ է էլի, բայց այստեղ տարբերություն դնում են ծովային աղ, քոշր աղ, սեղանի աղ, մի խոսքով, հիմա ալյուրս կավելացնեմ, խմորս կհունցեմ, հենց որ արդեն էլ հնարավոր չլինի այս ամանի մեջ հունցելը, կտեղափոխեմ սեղանիս վրա ու կարգին նամուսով կհունցեմ։
խմորը պատրաստ է։ Ու տեղափոխում ենք յուղած ամանի մեջ։ Թողնում ենք հանգստանա այնքան, որ ուռի մեծանա, չափով համարյա քառապատկվի, եռապատկվի։ Նայած եղանակից, նայած ինչ աստիճան է, հիմա շատ շոկ է տաք է, շատ արագ է բարձրանում, համարյա ժամ ու կեսում արագ բարձրանում է խմորը։ Խաչը չեք մոռանում անել, մտքում էլ Հիսուս Քրիստոս եք ասում, տատիս այդպես էր ան, տատիս էլ բաբոս էլ։ Ուրեմն սա դնում ենք մի կողմ, ու ես շատ պատահական արդեն խմորը արել էի, առավոտյան արել էի մի հատ, որ չսպասենք ժամ ու կես, այսպես տեղը տեղին պետք է բարձրանա խմորը։ Կարող եք ընտրել ինչ չափի հաց եք ուզում պատրաստել այս խմորը, այս տեսակի հացը, մեծ եք ուզում, ավելի քիչ մասերի կբաժանեք, փոքր եք ուզում, ավելի շատ մասերի կբաժանեք, ձեր հացն է, ինչ կուզեք կանեք, իսկ թե ոնց են պատրաստում, չգիտեմ, եթե ծանոթ եք այդ հացին տեսել եք, կերել եք, վստահ եմ շատերը, այո, մի տեսակ օվալաձև, մի քիչ, ես կասեի տձև ձևի հացեր են, հիմա դրա համար հեչ պարտադիր չի գրտնակով հացերը բացել, գեղեցիկ տեսք տալ, ձեռքով ենք անելու, հիմա բաժանեմ մի քանի մասի, երևի 8-10, մեծ կանեմ, որ արագ վերջացնենք, այնքան շոկ է, այսպես անեմ, կարող եք, եթե ուզում եք կշռել, որ հավասարաչափ լինեն, որ հեչ խորհուրդ չէի տայզու ժամանակ կորցնեք դրա վրա, մեծ փոքր ուտվելու է գնա, համին վրա չի անդրադառնալու չափը, օքեյ, ու 8 հատ արեցի, սա միշտ էլ 8-ն եմ անում ես հացերը, ու կարող ենք արդեն սկսել, մի քիչ շուտ է, մի 5 րոպեից, երբ որ արդեն նախավերջինը, երբ որ սկսենք ձևավորել, կարող ենք տաքացնել մեր կաթսաները, սովորական չկպչող թավա եմ օգտագործում, երկուսն եմ օգտագործում, որ արագ վերջացնեմ, դուք պարտադիր չէ այդպես անեք, ու ինչպես ենք այս հացի ձևը որոշում, ինչպես ուզում ենք, այդպես էլ որոշում ենք, իմ տեսած, իմ կերած նանը այս ձևը ունի, հիմա ցույց տամ, մի տեսակ ոնց որ եռանկյունեաձև, բայց համ էլ օվալաձև հաց է, կարող եք երկարու կանել, այսպես էլ են անում, ոնց որ հաստ փոքր լավաշ, այս ձևը, շիպը, բայց ես անում եմ այնպես, ինչպես որ ես եմ սիրում, այսպեսի մի բան է, մի քանիսը կանեմ կվերջացնեմ, ու այլ եմ ասում, հեչ պարտադիր չի, որ հավասարաչափ լինեն հացերը, հետո թխվելուց հետո շատ հետաքրքիր ախորժալի տեսք ունեն, էլ չեմ ասում համը ինչ լավն է, խոսքով արագացնեմ, վերջացնեմ, շատ լավ կլինի, որ արդեն պատրաստները կամ ցելոֆանով կամ սրբիչով ծածկեք, ուղղակի որ վրան չչորանա, այդպես գեղև չկազմի, արդեն սկսել եմ տաքացնել թավաներս ու շատ արագ այս հացի համի հոտը, համն ու հոտը որտեղից է գալիս, կարագ, կարմիր տակտեղ և քրի փոշի, այրեն անունը, կարծում քրի պետք է լինի, ուրիշ անուն չգիտեմ սրան, մի քիչ աղ և բոլոր արդեն թխված պատրաստի հացերին տակ-տակ այս քսուկն ենք քսելու ու արտակարգ ընտիր համ է տալու մեր հացին, չգիտեմ չափը ինչ ասեմ, ինչքան կծու սիրում եք կարմիր տակտեղը ըստ ձեր ցանկության, այդքան ավելացրեք, Քրին դնում եմ համարյա 1/4 երևի գթալ, փոքր թեյ գթալ իհարկե, մի հատ թեթևակի խառնեմ և վրան շատ մանր կտրատած մաղադանոս են լցնում ու հետաքրքիր որ մի փոքր մաղադանոսն էլ շատ հետաքրքիր նուրբ համ է տալիս հացին, օքեյ, փոշից պատրաստը փոշից չէ, այս քսուկը, եւի սխալ եմ ասում, բայց էդ մտքովս անցավ,
Սա պատրաստ է, հենց գազի կողքն եմ դնում, որովհետև հացերը մի անգամից տակ-տակ հանելուց հետո վրան դա եմ քսում, եւ մաղադամուսս արագ կտրատեմ, երևի այս կոմի վրա արագ կտրատեմ։ Ու կսկսենք արդեն հացերը թխել։ Եվ շատ սովորական հացերը տեղավորում ենք արդեն լավ տաքացած թավաների վրա ու անպայման նայում եք, որ չվառեն, շատ արագ են թխվում։ Արագ մի քանի հատը թխեմ։ Ու որ ընթացքում մի քիչ ծակծկվում են, էդ էլ ոչինչ։ Ադանքալ գլլա։ Տեսեք, ինչ լավ պղպջակներ ա տալիս արդեն։ Երևի 2-3 րոպե ամեն կողմի վրա։ Ու շատ լավ կլինի ցանցի վրա դնեք անմիջապես թխելուց հետո, որ տաքությունից գոլորշին չթրջի հացը, որ խշխշան մնա։ Այստեղ մի հատ էլ կդնեմ։ Այդքան վերջացնեմ ու կհանդիպենք։ Մի հատ էլ կտեղավորվի։ Վերջացրեցի, շատ արագ պատրաստվեց, վերջացավ, թե երկու թավայից էր, թե հենց արագ թխվելուց էր, այս մեկի վրա բան չեմ լցնում, որ տղաս ուտի, մերոնք ոչ մի բան չեն սիրում վրան լինի, ու շատ կարևոր մի բաղադրիչ էլ ասեմ, սխտոր, եթե այդ կարագի հետ մի քիչ էլ սխտոր ավելացնեք, շատ ավելի համեղ կստացվի հացը, վերջ, պատրաստ է, բաղադրատոմսը կգրեմ, համ վիդեոյի ներքևում, համ բլոգում, անպայման փորձեք պատրաստեք, ինձ ասեք հավանեցիք, չհավանեցիք, իմ գրած բաղադրատոմսն է, իմիջիալոց իմ բաղադրատոմսերի 95%-ը ինքս եմ գրում սկզբից մինչև վերջ, դա համար ինձ միշտ հետաքրքիր է մարդկանց կարծիքը, ոնց է ստացվում։ Դա էլ այդպես, մեր հացը, մեր լավաշից լավը չլինի, բայց շատ համով հաց է, անպայման փորձեք, հուսով եմ կհավանեք, ու հա չմոռանաք, որ պետք է անպայման ինչ են ասում, ինչ էի ասում, բաժանորդագրվեք և իհարկե շատ լավ կլինի, որ տարածեք և նման բաներ, շատ շնորհակալ եմ, որ միացաք, կտեսնենք շուտով։ Անտիր հաց։ Եվ մի իմանա, որ երբ ուսերից բարդ ու շողուն կնքշանքնեմ հիշում, իմ նոր մատները տարապում ցավով դառնում են այնպես քնքուշ ու վայրի